Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեզ հետ է Գոր Դրագոն Սթարքս, այսօր խաղում ենք Բլոտ, ժողովուրդ ջան, մինչև վիդեոն դիտելը անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտներում ակտիվ եղեք, որ հասնենք 1000 բաժանորդի։ Այսօր ես խաղացել եմ, ժողովուրդ ջան, ու հիմա մեկնաբանում եմ ինքս իմ խաղը, կփորձեմ իմ թերությունները գտնեմ, որ ժամանակի ընթացքում նաև ուղղեմ այդ թերությունները, որ ավելի լավ խաղեր ձեզ ցույց տամ, ժողովուրդ։ Մեր մի հատ բան ասեմ, ժողովուրդ ջան, անում ա նենց, որ ես իմ անգամ սխալ խաղերն էլ եմ տեղադրում, որ օրինակ շատ սխալ եմ խաղացել, ես տեղադրում եմ ու նենց արձագանք են մեկ-մեկ ստանում իմ վիդեոները, որ միշտ պետքա դու ճիշտը տեղադրես, այսինքն ինչ-որ միշտ քո մոտ հաջողակ, սենց քեզ հաջողակ ցույց տաս, էլի բոլորի մոտ։ Չէ, ժողովուրդ ջան, կարաք նաև ձեզ հակառակն էլ ցույց տաք, որ դուք ինչքան անհաջողություններ եք ունեցել, որովհետև որ դուք անհաջողություն եք ունենում, էդի ձեզ ավելի ա ուժեղացնում, դուք ավելի ուժեղ եք դառնում։ Դրա համար ես միշտ ըննում ա, որ ես վիդեոներ եմ տեղադրում իմ անհաջող խաղերից։ Որ տենց վերնագրեր եք տեսնում, կարող եք մտնել նայել, այնտեղ շատ հետաքրքիր բաներ կա, էլի։ Շատ դեպքերում ես հենց այդ վիդեոները մի քանի անգամ եմ դնում նայում, դա ավելի ա ուժեղացնում, որ դու քո սխալները տեսնում ես։ Հիմա անցնենք խաղին, ժողովուրդ, ստեղ սիրտը 8 ա խոսացել, ես ստեղ դե ամեն դեպքում պետքա փաստայ։ Ոնց որ հիմա ես էլ ձեզ պես սենց նայում եմ խաղը, ժողովուրդ, որ տեսնեմ ինչ սխալներ եմ արել, ինչն եմ ճիշտ արել։ Ահա, ստեղ առը 10 ա ասել, 13 ա խոսում, այսինքն ինքը իննոց կամ վալետ չունի մի հատիկը։ Այստեղ քուանշել եմ ես։ Սրտին քուանշել եմ։ Սխալ ա, որովհետև 10 վալետը դամեն կարոլը դուրսն ա, ու նաև կարար 50 ունենար։ Այսինքն այդ առումով ես սխալ եմ արել, տեսեք, ստեղ արդեն էդի պարզաբանվեց, որ եղել ա սխալ քուանշ, որը պետքա չլիներ։ Ահա, ստեղ խաչ ա խաղացել։ Դրա փոխարեն ընկերս ուներ 50, բայց ես սխալ տեղը քուանշեցի։ Ահա, ստեղ արդեն վերջնականը իմն ա։ Բայց ինչքան եմ տանում, հələ տենամ։ 87 տանում ենք, էդի դաժե 50 է ունենային, չէին հանի։ Եթե բլոտ, ռե բլոտ ունենային, կհանեին։ Ահա, ստեղ քյապ ունեմ, ստեղից խաչը 10, խաչը 10, քյապը 11, այսինքն ինքը ինձի մի հատ տուզ հելավ, բայց ես չգիտեմ էդի սրտի տուզն ա, թե ղառի տուզն ա։ Այդ մեկը ես չգիտեմ հիմա։ 13 եմ խոսացել։ Հույս ունենալով, որ էդի կարա ղառը լինի։ Հա, ժողովուրդ, ինչ էի ասում, այդ անհաջողությունները նկարել տեղադրելը, որտեղ մեր ազգի մեջ կա, էլի, որ եթե ինչ-որ բանում չենք հաջողում, դաժե չենք էլ ոնց որ պատմում դրա մասին, էլի, օրինակ, էս ինչ քայլը մենք արեցինք, մենք դրա պատճառով տուժել ենք, դուք այդ քայլը մի արեք։ Այդ բանը չկա, էլի, մեր մեջ, որ մենք ոնց որ կիսվենք կողքինների հետ մեր անհաջողությունով, որ դիմացինը այդ անհաջողությունը չանի։ Դրա համար ես որոշեցի, որ նաև իմ անհաջողությունները ես կտեղադրեմ։ Էդի շատ կարևոր բան ա, էլի, ընդհանրապես, ժողովուրդ, ու որոշակիորեն, որ ես բլոգերությամբ, այս գեյմերությամբ զբաղվում եմ, նաև իմ բաներից մեկը էդ ա լինելու, այդ գաղափարը փոխանցել ու որ արդեն կարողանանք խմբեր ձևավորենք տարբեր Telegram-ում, Discord-ում և տարբեր տեղերում, նաև այդ գաղափարը իրար օգնելու, անհաջողություններով կիսվելու, հաջողություններով կիսվելու լինելու է մեր մոտ ու յուրօրինակ բան ա լինելու, ժողովուրդ ջան։ Այստեղ քուանշեցին մեր ղառը 12-ին։ Ես մի հատ տուզ եմ հելել ընկերոջս, դե թերզեր իրանք ունեին, բավականին լավ թերզեր, որը հեչ լավ չի մեր համար։ Ղոզերի դիրքն էլ լավ չի, որովհետև շատ ղոզեր մեր մոտ մաքրվեց։ Դե այսինքն մենք կարող ենք մի հատ չախենք, բայց երկրորդ, երրորդ չենք կարա չախենք։ Ես դա ի նկատի ունեի։ Հա, օ, տեսեք, ստեղ արդեն դաժե ղոզերը ավելացել էր։ Այս սրա մասին էի ասում, ժողովուրդ։ Անգամ 7-ը չհանեցինք։ Так, ոչինչ, ոչինչ, չենք ընկճվում։ Ստեղ որը լավ է, չորրորդ 10-ը չտվեց էլի, սրտի 10-ը չտվեց, ընկերս է բոյը 8-ը ասում, ստեղ ես բոյը 10 եմ ասում, քյապը 11, մենակ քո անշոշ չընեմ, էլի խնդրում եմ, չքո անշեմ։ 12 բոյ, փաս, փաս, փաս։ Քյապին պիտի քո անշեի։ Ընկերս բոյ խոսած, տնեք ինչից է թերզը։ Հա, ղարից 7-9, հա, պետքա քո անշեի, ժողովուրդ, չքո անշեցի բոյը, էդ էր իմ սխալը։ Պետքա քո անշեի։ Ավելի շատ կտանեինք ու ինքը սիրտ խաղաց։ Որը ոնց որ վատ բան արեց, հա, ինքը։ Ոնց որ շատ վատ բան արեց, խիստ սիրտ խաղաց։ Ես ընդ իրեն քյապ էի տվել, որ քյապ խաղա։ Հա, կարար ղար խաղալ, լավ, ղար էլ կար։ Բայց կարևորը 12-ը հանեցինք։ Այս դեպքում չպարտվեցինք, էլի։ 137։ Ստեղ ինչ եմ խոսած, հա, ղար եմ խոսում, հա։ Ղարը 10 եմ ասում։ Հետաքրքիր է։ Հա, ստեղ ղարը 12։ Դե, ղարը 12։ Ստեղ քյապը 13։ Ստեղ չեմ քո անշում, չէ՞։ Հա, չեմ քո անշում։ Դու կարա լինի։ Վերջի խաղն է, էլի, հավայի քո անշ չտայի։ Так, ստեղ, հա, դե իրանք են տանում։ Ստեղ չասես բլեֆ եմ անում, հա, չէ, բլեֆ չեմ անում։ Ընտիր է։ Ընտիր է, որ ես բլեֆ չեմ անում։ Լավ է։ Ղար, ղարը տարավ։ Ահա։ Չախեց։ Всё։ Ընտիր։ Հաղթինք, չէ՞։ Հա, հաղթեցինք։ Հա, լավ է։ Շարունակվում է խաղը, այսքանով չի վերջանում, ժողովուրդ։ Դե, տեսնենք այս մեկ պարտիան ինչ ա լինելու։ Հետաքրքիր է արդեն։ Տեսնենք ինչ պարտիա ա լինելու։ Այստեղ էլի բավականին հետաքրքիր խաղ ա գնալու, որովհետև հեսա ընկերս էլ ա փասանում, ահա։ Ահա, նորից ա բաժանում։ Խաչս բավականին լավ ա։ Եթե ինոսնե ընկերոջս մոտ լինի, շատ լավ կլինի։ Ահա, տենանք մեր ընկերը ինչ ա ասում, փաս ա ասում, փաս։ Չկա, դե, փաս, փաս։ Դա, ստեղ 2, 3, 4, 5, 6, 7, 5, 6, 7, հա, 8։ Օպպա։ Չախվավ։ Ստեղ կարայի, օրո, քյոփի 10-ը միանգամից հելավ։ Մտածեցի, ասեցի քյապի կառոլը որ գցվեր ինչ կաներ, էն էլ պետք չի։ Լավ ա որ բլեֆ չեմ արել։ 12 տարել եմ։ Լավ ա։ Քիչ էի խոսացել փաստորեն։ դե։ Ստեղ, էս ի՞նչ ա տվել։ Արա խի ա սենց բան տալիս, ասենք ամեն մեկից երկու հատ։ Չորս հատ այսենց, որ ասում եմ, ոչ մի բան չունես, էլի, այդ տիպի։ Հա, 11։ Հերթը հասել ա ինձ առաջին անգամ, պետք ա խոսամ 11։ Դա հեչ լավ չի։ 22, 11, եթե 11 տանի, 22 կգրեն իրանց, էլի։ Կախված է ինչքան կտանի։ Մնում ա կապուտ չլինենք։ Դա։ Էդի տենց։ Ստեղ Վալետը հելել ա, չէ՞, քյափի։ Հա, ոնց որ։ Հա, չէ, չէր հելել։ Հետաքրքիր ա, էլի։ Ոնց դե նայեք։ Ինչ խաղ ա գնում է։ Դա, տեսնենք։ Օրոլով։ Խի։ Ինչու։ Բոյ ա խոսում, բոյինը։ Բա ինչ անենք։ Փաս ա տալիս, սիրտը 11, թողում եմ սիրտը 11-ը, խի եմ թողում, որտեղ բոյ ա ասել, կարայի մի քիչ շատ է խոսայի, 14 կարայի ասեի։ Ահա, 3, 4, 5, 6, 7, 8։ Դա, տեսնենք հələ իրանք ինչքան են տանում։ 36։ Ահա։ Էս էլ ա աջ կոմինի մոտ։ Չէ։ Հələ տեսնենք։ Հա, չէ։ Նորմալ ա։ Այսինքն 16 կարայի խոսայի։ Ես խոսացի 11 ընդամենը։ Դա ինչ անենք։ Ինչ անենք։ Ստեղ տենում եք, չէ, քարերը նորմալ չի տալիս, էլի, որ դու խոսաս, մի քիչ ոնց որ զազոր լինի, էլի, ոնց որ ինչ-որ մի բան դրած լինի, որ ինձ 50, 100 չտա, ասենք, էլի, էսի որերորդ խաղն ա արդեն, ինձ ոչ մի բան չի տալիս, որերորդ պարտիան, այսինքն ոչ թե խաղը, պարտիան։ Երևի մի 10 պարտիա խաղացել եմ, ժողովուրդ, որ այս պարտիան մի քիչ նորմալ ա եղել, այս երկուսը, ես կարամ դա տեղադրեմ։ Մի քիչ, չգիտեմ, խի ա սենց անում, էլի խաղը։ Ղառը 8։ Դա, ստեղ ղառը 8 ենք խոսացել, 31 ենք հələ որ տարել։ Ահա, ստեղ ղառը 10 պահեցի։ Էդի արդեն չախվում ա։ Դե։ Էդ էլ ա չախվում, ընտիր ա։ Ստեղ բոյ եմ խոսում, դե իհարկե, ոնց կարամ բոյ չխոսամ ես։ Սենց բան ձեռս լինի։ Լավ է, քյափի տուզը ռիսկային ա մի քիչ, ժողովուրդ, այդ գործողությունը մի քիչ ռիսկային ա։ Էս աթոռս էլ ճռում ա անընդհատ։ Պետք է յուղեմ էսի։ Так։ Բոյը 12 եմ ասել, ժողովուրդ։ Բոյը 12։ Լուրջ եք ասում, բոյը 12։ Да. Պես տենաս քյափիտուզը ում մոտ կլինի։ Ա, դե բա չէ։ Да. Всё, ղառիտուզը տարավ։ Քյափինը չէր փաստորեն ընկերոջս մոտ։ Տեսնենք։ Հələ նայեք, էս ինչ էրա տալիս։ Պես սամփ ուժեղ խաղաքարեր ա, այն նենց ուժեղ խաղաքարեր ա, հեսա խաչու կապուտ եմ ասում։ Да. Ստեղ տեսնենք քյափը 8։ Պետք է կարողանանք հաղթենք։ Եթե իհարկե ես իմ սխալ խաղով չբան չանեմ, էլի հիմա չհարամեմ։ Да. Կա չախեց, ղոզ ա մաքրում։ Ինչ էր անում։ Հա, լավ բռնացրեց, լավն էր։ Խոսք չունեմ ասելու, լավն էր։ Բայց ոնց հասկացան իրար տենաս։ Որ ասենք մեկը պետքա ղոզի տուզը խաղա, որ ինոցով բանով հանի։ Դե մի քիչ, հա, որ չէր խաղացել, հա, նորմալ ա, որ չէր խաղացել։ Կարող է ուզում էր գցեր իմ վրա, որ ես խաղամ, ղոզի ինոց հանեմ։ Թվում է այս երկուսը իրար հետ են խաղում։ Հիմա խաչը 11։ Սիրտը 12, սիրտը 14։ Դե տեսնենք ինչ խաղ ա սպասում, ժողովուրդ ջան։ Սիրտը 14։ Դե, 16, կներեք, ասում եմ 14։ 16։ Да, 16։ Էս ինչի ա ղոզ խաղում։ Էն է տուզ, էլի ասենք։ Ինոցն է իրա մոտ չի։ Էս ինչ են անում։ Մեկ-մեկ սենց խաղացողներ, որ հետս ընկնում են, մի տեսակ բան եմ անում, էլի։ Լավ չի, էլի, որ սենց խաղացողներ կան։ Да։ Ահա, էս է տարանք։ Դե։ Չախեց։ 5 տարանք։ 50 ու բլոտ ռեբլոտ ունեին։ Հավասար արդեն, հեսա հավասարվում են մեզ արդեն։ Մի հատ 8 են խոսում ու всё։ Даже անցնում են մեզնից։ Լստե նայեք, ասենք, այս քարերից բացի ուրիշ բան չկա ինձ տալու։ Էս ինչ է իմ հետ թարսվե սենց։ Ղառը, ղառ ա խոսացել ընկերս, հələ որ հակառակորդներն են խաղում։ Так։ Կառոլ է, դե էլ ուրիշ տարբերակ չկար, ինչ անեի։ Դավա հանեց։ Տեսնենք հաջորդ խաղը ինչ կլինի, ոնց որ հասկանում եմ արդեն են ամենավերջի խաղերն, հիմա մերը, եթե մենք խոսանք, մեր վերջի խաղը կլինի, եթե հանենք, իրանք հələ մի նայեց ինչ խոսան, երկու խաղ կունենան հələ որ։ Եթե իհարկե կապդ չասեն, էլի, սիրտը 8։ Միշտ ընկերս խոսում է, ես ոչ մի բան չունեմ իրան կպնելու։ Так, սիրտը 10 արդեն։ Արդեն ինձ սիրտը 10։ Ստե ես փաս եմ տալի։ Ասում է սիրտը 11, որը անիմաստ է, անիմաստ է, մի բարձացի, մենք կրել ենք, եթե հանում ենք, կրում ենք։ 12 է ասում։ Էլի փաս ենք անում։ 13, մարդու ներվերի հետ է խաղում, ասենք, ժամանակ չունենք, չէ՞ ժամանակ ձգում, 14։ Սա բողոք եմ ուղարկելու։ Դե, սիրտը 10 գցեցինք։ Վալետը, արա, լավ է, 4 թուղթ ունի։ Կարոլներից 4 թուղթ ունի։ Կարոլներից 4 թուղթ։ Դե։ Ստեղ սրտի տուզ 27 տարանք ընդամենը։ Էսի որ ասում ա, լավ բան չեղավ։ Լավ բան չեղավ, էսի հեչ լավ բան չեղավ։ Всё, հա, վերջ, տարանք, լավ ա, 51-ից անցանք։ Մեզ 40 էր պետք, 93 տարանք։ Ընտիր ա։ Ժողովուրդ ջան, անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտներում ակտիվ եղեք, որ հասնենք 1000 բաժանորդի։ Ցտեսություն։